Ես կարծում եմ, որ պետք է մի քանի պատճառները ներկայացնել վարչապետի հրաժարականի, որպեսզի պարզ լինի, թե ինչ կատարվեց։ Առաջինը և գլխավորը կարծում եմ նաև, որ Գայք Հարությունյանը, այսինքն սահմանադրական դատարանը, վճիր կայացրեց և իմ տպավորությամբ կարծում եմ, որ նա նույնը պետք է մյուսներ ունենան։ Նրանք թվում էր, թե 5-րդ կուրսի ուսանողներին է բացատրում, պարզվեց 5-րդ դասարանի գիտելիքներ ունեցողներին է բացատրում, թե ինչպես պետք է օրենքը գրվի և ինչպիսի սկզբունքներին համապատասխան լինի։ Դա բավարար չեղավ, կառավարության նիստը սկսելուն պես վարչապետը կարծեք թե առանձնապես ոչինչ չի պատել, ընդամենը հայտարարեց, որ ուրեմն օրենքը գործում է մինչև սեպտեմբերի 30-ը։ Ըստ այդմ ստացվեց, որ սահմանադրական դատարանի որոշումը իրենք ճիշտ չգնահատեցին, և ես կարծում եմ, որ Հանրապետության նախագահի համբերությունը հատեց այդ պահին, որովհետև կարծում եմ ինքն էլ էր սպասում, որ խիստ գնահատականներ պետք է տրվեր կառավարության այն անդամների վերաբերյալ, որոնք որ իրականացրել էին, ովքեր պատրաստել էին այդ օրենքի նախագիծ։ Եվ այս պահին կարելի ասել, որ սահմանադրական դատարանը փոքր հեղաշրջման հեղինակ դարձավ Հայաստանում, որովհետև ես համոզված եմ, որ վարչապետ Տիգրան Սարգսյանը չգիտեր, որ ինքը այդ օրը հրաժարական է տվել և այդ օրը հրաժարականը պետք է ընդունվի։ Ես դա դատում եմ, որովհետև նա ժողովրդական արտիստի ուրեմն հատկություններ չունի, որովհետև այդպիսի դերակատարում ուներ։ Երկրորդ հիմնական խնդիրը այն է, որ այն ինչ որ արվեց այս տարիների ընթացքում, 6 տարիների ընթացքում, բացարձակ չի կարող գոհացնել ոչ մեկի, որովհետև նեոլիբերալիզմի քաղաքական կուրսը, որ արդեն իսկ վարկաբեկված է, շարունակվեց իրականացվել Հայաստանում։ Եվ այս տեսանկյունից էլ նույնը պարզ էր, որ Հայաստանի կառավարությունը առավել ևս, որ հիմա պետք է որոշակյորեն փոխի իր քաղաքական գիծը, որովհետև գնում է մաքսային միություն, այլևս գործել չի կարող։ Ինչ վերաբերում է առաջիկա ապագա սպասվող, բոլորը ուզում են հասկանան, թե ում կարող է նշանակել Հանրապետության նախագահը։ Ես կարծում եմ, այստեղ երկու սկզբունք է աշխատում։ Եթե Հանրապետության նախագահը ուզում է, որ իրական փոփոխություններ լինեն երկրում և համակարգը փոխվի, որը այսօր իրեն չի արդարացնում որևէ միայն տեսակետից, ապա պետք է գա մի վարչապետ, որը քաղաքական կամք ունի, որը հնարավորություն ունի նաև իհարկե աջակցություն նախագահի կողմից, որպեսզի այս կլանային համակարգը և մենաշնորային համակարգը քանդի։ Այդ պարագայում այդ վարչապետի թեկնածուն պետք է փնտրել ոչ այն շրջապատում, որը այսօր կա նախագահի շուրջ, այլ ավելի հեռու մասերում, անգամ Հայաստանից դուրս, եթե այդպիսի մտադրություն նորից եմ կրկնում կա։ Եթե ընդամենը պետք է փոփոխությունները կոսմետիկ լինեն, ապա կարծում եմ, որ այդպիսի վարչապետ ցանկացած պահին կարելի է գտնել և նշանակել։ Շատերն են հիմա խոսում, թե դա ժամանակավոր վարչապետ է լինելու, որովհետև 1-2 տարի հետո արդեն պետք է գա նա, ով որ պետք է փոխարինի նախագահին։ կարծում եմ, որ այդ մոտեցումը շատ սխալ մոտեցում է, որովհետև երկիրային վիճակում չի, որ ևս 2 տարվա այսպես էքսպերիմենտի դաշտ դառնա Հայաստանը։ Սա հիմնական այն խնդիրները, որոնք որ կան, ինչ վերաբերում է արդեն շրջանառվող այն թեկնածուների անունների, ես կարծում եմ, ոմանք արդեն փորձում են նաև որոշակիորեն շանտաժի ենթարկել, նախորոք հայտարարելով, որ հենց իրենք են լինելու, որպեսզի արդեն դա նաև մամուլում է տարածվում, այնքան դրսի մամուլն է արդեն դրա մասին գրում։ Ինձ թվում է, որ այս պահին պետք է սպասել, թե ինչ խորհրդակցություններ է ունենալու կուսակցությունների հետ, և որից հետո կորոշի։